իսկական հրեշ եւ բոլորիս երազանքների մեքենան եմ բերել վաճառքի, ունիկալ եւ գերհզոր գործարանային BMW M5 Competition F90 2021 թվականի արտադրության, մաքուր ռեսթայլինգ, շարժիչը 4.4 լիտր 625 ձիաուժ, մեքենան լիաքարշ է, հնարավորությամբ ամբողջությամբ վերածելու հետև քաշողի, գտնվում է իդեալական ու շատ թարմ վիճակում, անվեծր R20 են, M լրիվ նոր ձմեռային անվադողերով, հետը կտրվեն ամառային անվադողեր, դիսկերը վենտիլյացիայով են, մեքենան հագեցված տարբերակ է, բոլոր դռները վակուումային են, նստատեղերը ունեն մերսման բազում ռեժիմներ, մեքենայի տանիքը, կուզովը գործարանային կարբոնից են, ունի շատ գեղեցիկ եւ տարբերվող գույն, նաեւ գերհզոր ձայն, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա լսենք ձայնը եւ անցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է իդեալական ու շատ թարմ վիճակում, նստատեղերը սպորտային կովշ են, հզոր բակավի պատժաշկայով, նաև գեղեցիկ սպիտակ կաշվով, էլեկտրակառավարվող բազում ֆունկցիաներով, նաև հիշողության ռեժիմներով, ունեն նաև մերսման ռեժիմ, շատ քիչ հանդիպող, հայելները ապակիները նույնպես, ունի նաև DSM համակարգ, աուդիո համակարգ, գործարանային Bowers Wilkins-ը, ունի նաև շատ գեղեցիկ M ղեկ, մուլտի, լիպիստոկներով, իսկ կորուստները փոխելու համար, նաև շատ գեղեցիկ էլեկտրոնային պրիբոր, վազքը ընդամենը 61 000 կիլոմետր է, ունի նաև M1 և M2 ռեժիմներ, որոնք միացնելուց հետո մեքենան ուղղակի վերածվում է հրեշի, ղեկը նաև տաքացվող է, ունի նաև պրոյեկցիա, ունի նաև շատ մեծ մոնիտոր սենսորային կառավարմամբ, ետևի տեսադաշտի տեսախցիկ, 360 աստիճան տեսախցիկ, նաև 3D էֆեկտով, որտեղ մեքենայի մյուս շրջակա միջավայրը երևում են ամբողջությամբ, նաև ունի պարկինգի և ետնընթացի ասիստենտներ, ունի նաև Apple CarPlay, Android Auto համակարգեր, մոնիտորը ժեստերով կառավարելու հնարավորություն, կլիմատ կոնտրոլ, նստատեղերը և տաքացվող են և սառեցվող, ժոստիկով շատ գեղեցիկ են փոխանցմատուփ, վարելու M ռեժիմ, կառավարվող խլացուցիչներ, դիմացի հետևի պարտոնիկ համակարգ, էլեկտրական ռուչնիկ, ավտոհոլդ, վերխը ալկանտարայի, տանիքը կարբոնից, սա սալոնի ընդհանուր տեսքը, ետևում ունի նաև շտորկաներ և առանձին կլիմատ զոնա։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։